Սար։ Եթե անգամ մի տարի էլ անցնի, ոչ մի բան չի փոխվելու։ Ես միշտ մնալու եմ Դուբայից եկած աղջիկը, հենց որ իմաց չկա տանը փակվելու։ Ինչ արել։ Ինչ արել։ Գնամ թե մնամ։ Ինձ ասեցին, եթե ես բերանս բացեմ, ով ասեց։ Սաշը մարդիր ուղարկել։ Ամ Սաշը, ինքը կվնասի մեր ընտանիքի անդամներին։ Դարի գնանք մի տեղ, օրինակ սրճարան կամ ռեստորան։ Ես արդեն սկսում եմ լուրջ անհանգստանալ։ Այս տղան իրան շատ տարօրինակ է պահում։ Դեպի վայրեջք, այսօր Armenia TV-ի եթերում։